a lot, hustle every single day. I'll be making moves till I'm buried in my grave. To the system, I don't wanna be a slave. I've been doing shit my way, or the highway. And in the driveway is a nice range. Cause I grind through the climb, I invite pain. You'll never hear me, bitch, nah, I don't complain. Just gotta flip the switch and you can go and obtain anything you want, anything you need. Your mind's got the key ingredient, it's belief. They'll see with the negativity, but I just slide right by that energy. Even when you feel low, you can still go. Even when you... Եվ Հայաստանի Պարիսպինի Ֆեդերացիայի ժողովի նախագահ, հայկական կուլտուրայի
ისკოდი ბარბაკაო ბაფე უშალდაი კარგი მეცავარ და ისავარ და გამორიცა იგი კაფარი კაფი ფარმანი ეკოტიატალი ფანკაცას მარტავე ბაღალათან ლაბო გამოსულა დინატას გუნდა ასატანკე ვარაპალსება კონფედერაციაზე აიასტანი პორის კონფედერაცია დიპატუცენ ანგო ჯამანაკარბაცუნ ისტირავანდელე მეცაგუნ Горопопаце ген гошме спортие мартацеви загасмана але маски майос педагогичан паро арсетери пахпармана учасгарин хартакдену генакуса базасмана еваратмана гор акнаруе базат пашай европай четунакар достево айсо ерсери федерациян генакуса дарсмаки хердака патаке аргелидерас аястану авар хаку ай сазунакуй марта даличун паори Եվրասիայի առաջնությունը։ Պետք է նշեմ, որ այս սպորտային նախապես գործառումը պետք է տեղի ունենա սեպտեմբերի 24-ին, սակայն երկու դիրք մեծ հարկի բաժաններով ֆեդերացիայի նախագահությունը որոշում կայացրեց հետաձգել առաջնությունը։ Որի հետևանքով միշակ երկրների պատվիրակություններ չկարողացան այսօր գտնվել Եվրասիայի առաջնությանը։ Հայաստանի պաուերլիֆտինգի IBU միջազգային ֆեդերացիայի նախագահությունը հիմնականում միշակ երկրների մարզիկների ֆեդերացիայի առաջնությունները որոշում կայացրեց։ Հայաստանի միշակ մարզաձևի սպորտային էթիկայի կանոնների միշակ երկրների մարզիկների մարտահրավերը իրականացնել օնլայն եւ կոնկրետ անկած մրցաբերի ներկայացումը։ Այդ մարդիկների մարդակությունը պասկով պեսանութը գրիտեք առաշկության նկացքում։ Եկեք երս մեկ անգամ ծափարենք Երուսաղեմի ֆեդերացիայի նախագահությանը, առաշկությանը մարդացող որոնք մարդիկներին, արդիշներին, մրցավարներին, հյուրերին, երկրպագուներին և խոսքը տրամադրեք, մանկավարժական գիտությունների դոցեն, միջազգային կարգի սպորտի բարբեր Հայաստանի և միջազգային IBU ֆեդերացիաների նախագահ Գագիկ Սարյանը։ Ողջույն հարգելի մարզասերներ, մարզիկներ, մարզիչներ, Ծավալի համայնքապետ Գուրգեն Մարտիրոսյան Եվ մարզադրոցի տնօրեն Վանի Կովեյան, շնորհակալություն ձեզ հյուրընկալելու համար Հայաստանի և այլ երկրների մարզիկների և մարզիչների այսօր գավառում գտնվելու համար։ Ծափահարություններ մարզաշխարհին, խաղաղություն եմ ցանկանում։ Հյուրընկալություն մեզ Հայաստանի Պաուերլիֆտինգի ֆեդերացիան արդեն ունի 35 տարվա պատմություն։ Հայաստանի բոլոր մարզերում սահմանապես գտնվելու Հայաստանի կրթության գիտության մշակույթի նախարարության հետ միասին երկարակյալ ճանապարհ ունի անցած, որտեղ մարզիկները մարզվում են և համալրում են ազգային բանակը։ Ազգային բանակի հերոսներին հատուկ ծափահարություններ։ Հատուկ շնորհակալություն մեր հյուրերին, ովքեր հնարավորություն են ունեցել մեկնել ազգային գավառ, դա ասում է մարզաձևի զարգացման և ապագայի մասին, որովհետև Հայաստանի հավաքականը աշխարհի ցանկացած երկրներում մարզվում է, մասնակցում է ու բերում է մեդալներ և գավաթներ։ Հաջորդ շաբաթ ամսի 29-ին մեկնելու է Հայաստանի հավաքականը Իտալիա Հռոմ քաղաք մասնակցելու աշխարհի առաջնությանը, որից հետո նոյեմբեր ամսի 21-ին Լեհաստան աշխարհի գավաթի առաջնությանը մասնակցի և գավաթը փորձենք բերել Հայաստան։ Ծափահարությունը մեր մարզիկներին, որոնք ունեցել են
Moskaterdome, Hayastani, powerlifting, Mishaskai powerlifting, Dutsian, Kilhavor, Kartovar, Ala, Martin Vasani. Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին և ունեմ փոքրիկ խոսք ուղված բոլորիս և մասնավորապես մեր արտերկրից ժամանած հյուրերին անգլերենով. Dear athletes from Iran, Georgia, India, Russia and all, we welcome you to the Iran Eurasia 7 competition. We wish you a good performance and may the best results. I hope that our competition will continue. Thank you very much. Հաստանի, Իրանի, Ռուսաստանի, Ռուսաստանի պատմությունները, ինչպես նաև օնլայն մասնակցում են Էստոնիայից, Լատվիայից, Լիտվայից և Ուկրաինայից։ Եկեք ոգի կանգնենք, ենք հաջողություն ենք Հայաստան Հանրապետության հիմնը, այնտեղ լինի մեկ պատմություն։ Եվ այսպիսով աննախադեպ